Ողջույն, զարմանալի է, չէ, ասենք, ինչքան արագ փոխվեց այս աշխարհը եւ այն տարական բաները, որ մենք անում էինք առանց մտածելու, առանց գնահատելու, կարծես սովորականի պես, օրինակ երեկոներս բոխսնում էինք քաղաքում, սրճարանում նստում, ընկերների հետ զրուցում, հիմա դարձել է երազանք ու այդ ամբողջը ինչ որ մի վիրուսի պատճառով, այսինքն ինչ որ մի փոքրագույն տար հանդիսացավ աշխարհի կործանման եւ պարալիզացման պատճառ, որը գիտատեխնիկական ու մարդկային այս առաջընթացի պայմաններում կարծես թե պիտի որ շատ հեշտ հաղթահարելի լիներ եւ լիներ որևէ դեղամիջոց կամ գոնե պատվաստման միջոց, բայց արի ու տես այդպես չեղավ եւ բոլորս անհամբեր եւ սրտատրոք ինքնամեկուսացած սպասում ենք շարունակությանը։ Իրոք, մարդիկ սովորել են բուժել շատ բարդ հիվանդություններ, քաղցկեղձ, չգիտեմ, սրտանոթային արատներ, ու թվում էր ինչ մի մեծ բարդություն է, ինչ որ մի վիրուսի, այսպես ասած, հախից գալը, բայց դե արի ու տես, որ բոլորս տանն ենք ու չի ստացվում։ Եվ իհարկե, ես շատ լավատես եմ եւ անկեղծ հույս ունեմ, որ շուտով այդ պատվաստանյութը կգտնվի, կկանխարգելվի այս հիվանդությունը, ինչպես ժամանակին հնարավոր է եղել կանխարգելել այնպիսի հիվանդություններ, ինչպես օրինակ դիֆտերիան, տուբերկուլյոզը, պոլիոմելիթը եւ շատ ու շատ ավելի լուրջ հիվանդություններ։ Բնականաբար կարողանալու ենք, սակայն ես ուզում եմ հիշենք, որ պետք չէ միանգամից հավատալ ամեն օր ու ժամ հրապարակվող այն տեղեկատվությանը, որը այս կամ այն որ այն մասին է, թե այս կամ այն դեղամիջոցը բուժում է նոր կորոնավիրուսը կամ այս կամ այն լաբորատորիայում արդեն ստեղծել են պատվաստանյութ հիվանդության դեմ, պետք է լինել սթափ ու հասկանալ, որ անգամ եթե այսօր այդ պատվաստանյութը ստանանք, դրա արդյունավետության եւ անվտանգության մեջ համոզվելու համար մեզ բավականաչափ ժամանակահատված է պետք լինելու։ Սա նոր կորոնավիրուսի վերաբերյալ, բայց կան պատվաստանյութեր, որոնք տասնամյակներով ապացուցել են իրենց օգնությունը հաղթահարելու եւ վերացնելու ահավոր հիվանդություններ, ինչպիսին է օրինակ պոլիոմիելիտը, որը չգիտեմ, ամենատասնյակի մեջ էր հիվանդությունների 20-րդ դարի եւ դա հաղթահարեցին 50-ական թվականներին, չէ, Կապրովսկին էր, Սեյբինը, Չումակովը, տարբեր երկրներից մարդիկ միացան նահանգներում առաջինը, այդ օրից են եւ այլ։ Բայց կանցնողները, որոնք չեն հավատում այդ պատվաստանյութերին, եւ ասում են, ես մեկ չենք ուզում, որ մեր երեխաները դա ընդունեն։ Ինչու՞։ Ինչն է իրենց մոտիվացիան։ Ինչի մասին իրենք մտածում են երեխաների ապագայի մասին, թե իրենք ճիշտ են մտածում։ Միգուցե կան ինչ որ պատվաստանյութեր, որոնք էֆեկտիվ չեն, կամ միգուցե այդ ծնողները գիտեն ավելի շատ, քան բժիշկները։ Եկեք դրա մասին խոսենք այսօր։ Բարի երեկո։ Այ Արտուրը խոսեց հիվանդությունների մասին, որոնց մասին ոչ մեկ այլևս չի հիշում, քանի որ պատվաստումների արդյունքում կամ նրանց շնորհիվ դրանք արդեն գոնե մեր երկրում դրանցով մարդիկ չեն հիվանդանում, օրինակ ծաղիկը կամ դիֆտերիան, արդեն մի քանի տարի է այդ հիվանդությունները անգամ չեն գրանցվում մեր երկրում։ Այո, բայց շարունակում են անել դիֆտերիայի կամ պոլիոմելիթի դեմ պատվաստումները։ Ինչու այդ դեպքում առանց պատվաստում կարծում եմ հնարավոր չէր։ Ինչու հարցրեց Սրաչին։ Իմ կարծիքով որովհետև տուրիզմը, գիտեք, այդպիսի բան կար միջ վիրուսային դարը, տուրիզմ էր կոչվում։ Մարդիկ գնում էին տարբեր երկրներ, սահմանները բաց էին եւ ոչ միայն տնից կարող էին դուրս գալ, այլ նաեւ երկրից։ Դուրս էս մի բան կա, որը հուսով եմ մենք դեռ կտեսնենք։ Այո, եւ տուրիզմի օրինակ, որպես զբոսաշրջիկ կարող է գալ ինչ որ մի մարդ, որի երկրում, օրինակ այդ մարդու երկրում չեն անցկացվում պատվաստություն։ Եվ կամ ինչ որ այդ հիվանդությունների դեմ չկա դա եւ ինքը կարող է ձեզ պարզապես վարակել, որովհետեւ ձեզ մոտ էլ եւ կամ որովհետեւ դուք չեք ստացել դա
երբ որ փոքր էիք։ Այս կայ դեպքում օրինակ հետաքրքիր է։ Ոնց որ գիտես, չի մի հիշուս այդ բանը պատմությունը բաների հնդկացիների Երբ որ եկան կանկիստադորները, իրենք սկսեցին հիվանդանալ տարբեր եվրոպական հիվանդություններով, իրենք իմունիտետ չունեին, իրենք սկսում էին մահանալ անհամեմատ ավելի շատ, քան թե իրանց զենքերով վերացնելը։ Լավ, իսկ հիմա այլ բան է ինձ հետաքրքրում, այդ դեպքում ինչու շատ ծնողներ դեմ են լինում այդ պատվաստումներին, այսինքն ինչպես են նրանք սա մեկնաբանում, չէ՞ որ վստահ եմ չկա որևէ ծնող, ով կցանկանա, որ իր երեխան հիվանդանա եւ, չգիտեմ, եւ հետևանքները այդ հիվանդության շատ լուրջ լինեն ողջ կյանքի վրա երեխայի։ Իսկապես վրհրաչուի ու պատճառները շատ տարբեր են։ Մի մասը չի ընկալում ուղղակի վտանգի աստիճանը, մյուսները կասկածամիտ են ու համարում են, որ սա համաշխարհային դավադրության մաս է եւ իրենց երեխաներին փորձարկումների են ուզում ենթարկել ու անհիմն ռիսկի, հա։ Մի երրորդ խումբը համարում է, որ հիվանդությունն այդքան էլ վտանգավոր չէ, իսկ պատվաստանյութը ընդհակառակը կարող է հետևանքներ թողնել։ Մի որոշ մասը ինչ որ հարցազրույց է տեսել, որտեղ Բիլ Գեյթսը իբր ասում է, որ պատվաստումների միջոցով պետք է կրճատել երկիր մոլորակի բնակչության թվաքանակը, քանի որ արդեն չափից մեծ է եւ իբր փորձում են այդ կերպ իրականացնել Գեյթսի ծրագիրը։ Անկամ այդպիսի հումորներ կա արդեն համացանցում, բայց չէիք ասում, որ COVID-19-ի պատվաստանյութն արդեն պատրաստ է ու դրան պատասխան այո, բայց ես պետք է դրա մեջ դեռ 5G չիպ տեղադրեմ եւ այնպես անեմ, որ այն աուտիզմ առաջացնի։ Շատ հետաքրքիր ոլորտ է բոլորիս համար ընդհանուր առմամբ, որ մենք չենք էլ շատ հաճախ մտածում, բայց օրինակ որևէ երկիր մեկնելուց առաջ պատվաստվելը պիտի որ ահագին բարդ լինի, քանի որ կա ազգային ծրագիր, պատվաստումների ժամանակացույց եւ այլն, որտեղ հստակ գրված է, թե որ տարիքում պետք է երեխային պատվաստել, ինչ հիվանդության դեմ, ինչ պարբերականությամբ, այսինքն ամեն ինչ միանգամից հնարավոր չի անել եւ այդ ժամանակացույցը խախտելու դեպքում նույնպես կարող է արդյունավետ չլինել օրինակ։ Բանա գնալուց առաջ եւս բոլոր պատանիները պատվաստվում են, որտեղ դա շատ կարեւոր է, չես կարող գնալ վարակ, բանակ եւ վարակել կամ վարակվել։ Եթե ժամանակին երեխան չի ստացել այդ պատվաստման անհրաժեշտ չափաբաժինը, կարծում եմ ամենասովորական պատվաստում օրինակ փայտացման դեմ կարող է բերել բարդությունների։ Այսինքն կյանքում շատ բաներ են կատարվում, պիտի պաշտպանված լինենք։ Ես համոզված եմ, որ պատահական չէ, որ բժիշկները հիվանդությունը բուժելու փոխարեն շատ հաճախ եւ հիմնականում գերադասում են կանխարգելել այն պատվաստումների միջոցով։ Դա իհարկե ավելի անվնաս է եւ հասարակության համար եւ իհարկե ավելի էժան, քանի որ կանխարգելելը բուժելուց շատ ավելի էֆեկտիվ է ըստ էության։ Եվ որքան հասարակության մեծ տոկոս է պատվաստված, այնքան այն փոքր տոկոսը, որ օրինակ ինչ որ պատճառներով հիվանդության կամ անկալունակության կամ ալերգիաների պատճառով մարդիկ ավելի պաշտպանված կլինեն։ Հիմա պետք է դու մտածես, որ ոչ միայն քո անձնական շահի մասին, այլև որպեսզի չհիվանդացնես հասարակության, այստեղ առաջ է գալիս հասարակության շահը։ Ինչպես որ այսօր մենք շատ-շատերս նստած ենք տանը ոչ միայն մտածելով մեր մասին, այլ մտածելով հասարակության մասին, մտածելով մեծահասակների մասին, սա սոցիալական պատասխանատվություն է, այո, ճիշտ է, որ մենք պարտավոր ենք պահել եւ միայն այսօրվա պահով չէ սա։ Մենք տանից դուրս ենք գալու եւ պետք է իսկապես սովորենք ապրել այդ վիրուսի հետ, քանի դեռ չկա պատվաստանյութը։ Կարծում եմ դեռ երկար կտևի, բայց օրինակ ես լսել եմ, որ այն երկրներում, որտեղ արվել է այդ BCG պատվաստումը, որը ինձ օրինակ չեն արել, որովհետև ես երբ ծնվել եմ, քաշը շատ փոքր է եղել, այնպես չի, որ հիմա շատ բան է փոխվել, բայց այնուամենայնիվ այն մարդիկ, ովքեր այդ BCG պատվաստումը ստացել են, հավանականությունը նրա, որ նրանք կարող են հիվանդանալ նոր կորոնավիրուսով, քիչ է եւ չգիտեմ ինչքանով է դա համապատասխանում իրականության, այնուամենայնիվ նման տեղեկատվություն կա։ Դե գիտես, հենց սա է պատճառը, կարծում եմ, երբ որոշ դեպքերում հասարակության շահը գերազանցում է անհատի շահին եւ պետությունները կարծես թե
պարտադրում են քաղաքացիներին պատվաստվել։ Օրինակ հիմա երբ բոլորը սպասում են, որ ստեղծվի կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ, շատ մարդիկ կան, որ օրինակ զանազան ֆիլմեր կամ միֆեր են ստեղծում դրա շուրջ եւ վախեցնում են մյուսներին, բայց ես հավատացնում եմ, որ երբ այն պատրաստ լինի եւ փորձարկման շրջանը անցնի, կարծում եմ, որ պետությունները կպարտադրեն քաղաքացիներին պատվաստվել, որպեսզի նման իրավիճակի ել չբախվենք եւ ոչ միայն ծերերին, երեխաներին պաշտպանենք, այլ նաև սա վտանգեց երկրների տնտեսությունը եւ պարտադրել բառի հետևում թաքնվում է ոչ միայն երկրի օրենքները, այլ կարծում եմ մարդիկ ուղղակիորեն իրավունք չեն ունենա ճամփորդելու առանց պատվաստման որևէ այլ երկիր կամ այդ երկիրները չեն ընդունի ոչ պատվաստված քաղաքացիներին եւ այս կերպով կարծում եմ խնդիրը կլուծեն պարտադրման մասով արև մի քիչ քեզ հետ համաձայն չեմ այն առումով որ պարտադրաբար այդ հարցը կարծում եմ չի կարող լուծվել նախ դա մարդու իրավունքների կոպիտ ոտնահարում հնարքներ կապրածեն Մարդը ինքը պիտի գիտակցի իր շահը եւ որոշի ուզում է պատվաստվել թե ոչ եւ երկրորդը մարդկանց ստիպելու դեպքում ինձ թվում է դա կստանա ավելի շատ հակ ազդեցություն եւ մարդիկ ուղղակի կփորձեն ինչ-ինչ ճանապարհներով խուսափել դրանից ինչպես եւ հիմա մենք տեսնում ենք որ շատ հաճախ հենց այդպես էլ արվում է այսինքն այստեղ ոչ թե պետք է պարտադրվի այլ ավելի շատ պետք է ինֆորմացվի մարդկանց այն աստիճան այդ ինֆորմացիան հասցվի ու կրթության միջոցով նաև, հա, դա էլ է շատ կարևոր, որ մարդիկ կարողանան պարզապես ստանալ համապարփակ ու վստահելի ինֆորմացիա ու այս առումով մենք ունենք Instagram-յան հարցում ու ըստ ձեզ պետությունները պետք է պարտադրեն սեփական քաղաքացիներին պատվաստման հարցում այս հարցին ուրեմն այո հասարակական շահերից ելնելով ասում է 40 հոգի ոչ մարդը ինքը պետք է գիտակցի իր շահը ասում է 63 հոգի անկախ շահերից պետք է փոխադարձ վստահություն լինի ասում է 53 հոգի ու ելի գալիս ենք նրան որ այդ վստահությունն էլ բնականաբար ծնվում է այնտեղից երբ մարդիկ ինֆորմացված են ու այն ճանապարհները հասնում է իրենց որտեղ որ պետք է լինի այն մաքուր ու իսկական ինֆորմացիան որը պետք է տա համապատասխան մարմինները արհամարելով իրական վտանգները շատ իրական հիվանդությունը, ասենք կախվում են միֆերից եւ վախենում են ինչ-որ արհեստական հորինված հեքիաթներից։ Չնայած ամեն մարդ իր իրավունքը ունի եւ ամեն մարդ կարող է մտածել եւ ինքն իր մեջ վախերով կյանքը հետաքրքրացնել, որևէ խնդիր չկա, բայց ես առաջարկում եմ այս հետաքրքիր թեմային միացնենք եւ տաղավար հրավիրենք մեր հյուրին եւ նրա հետ փորձենք հասկանալ թե ինչ դեր է խաղացել ընդհանրապես պատվաստումները քաղաքակրթության պատմության մեջ եւ գոյություն ունեն արդյոք վտանգներ, իրական վտանգներ, որոնց մասին հիմա խոսում են։ Ուրեմն այսօրվա մեր հյուրն է մանկաբույժ բժշկական կենտրոնի մանկաբուժական ծառայության ղեկավար Լիլիթ Մարությանը։ Համեցեք։ Բարի երեկո, ողջունում եմ ձեզ։ Այսօր մենք փորձենք մի քանի հարց այս լրջագույն իրավիճակում բարձել մեր համար եւ հանդիսատեսի համար եւ առաջին հարցս ուզում եմ ուղղել ձեզ, ասելով օրինակ որ այսօր ամենաշատը հետաքրքրում է մեր հեռուստադիտողին, կան արդյոք նախադրյալներ, որ մոտ ժամանակներում մենք ունենանք որոշակի պատվաստանյութ կամ ինչ-որ մի բան, որը մեզ կփրկի այս կորոնավիրուսից կամ այս սթրեսային իրավիճակներից թեկուզ մեկ սրսկումով։ Իրականում կարդալով եւ լսելով մասնագետներին, հա, ես ինքս բնականաբար վակցինոլոգիայի մասնագետ չեմ, ես մանկաբույժ եմ, բայց շատ կարդալով այդ թեմայով մի բան կարող եմ ասել, որ պատվաստանյութերի ստեղծումը բավականին երկարատև եւ բարդ process է եւ անձամբ ես դա իմ կարծիքն է։
չեմ կարծում, որ շատ շուտ կլինի ունենալ արդյունավետ եւ անվտանգ պատվաստանյութ, որովհետեւ երկար փուլեր է անցնում պատվաստանյութը, մինչեւ որ հասնում է պացիենտին, հա, մարդկանց, դրա համար անցնում է 2 նախակլինիկական հետազոտությունների փուլ, հետո անցնում է 3 մեծ կլինիկական հետազոտությունների փուլ, այսինքն արդեն մարդկանց վրա մեծ փորձարկումներ է արվում եւ հետո արտոնագրվում է, դա էլ է շատ երկարատև process, որովհետեւ այդ բոլոր process-ների ընթացքում պետք է ապացուցվի պատվաստանյութի անվտանգ եւ արդյունավետ լինելը։ Այս երկու հարցն է, որ շատ կարեւոր է եւ դա սովորական կյանքում տևում է մոտավորապես մինչեւ 10-15 անգամ 20 տարի կարող է այս process-ը տևել։ Խոսենք առհասարակ պատվաստանյութերի մասին, որովհետև հիմա շատ խոսում են վտանգների եւ այլնի մասին, այլ որոնք են վտանգները եւ գուցե կան պատվաստումներ, որոնք անվտանգ են առհասարակ իմունային համակարգի համար, անվնաս են։ Սա շատ երկարատև process է, այ հենց դրա համար է երկարատև, որ երբ որ արդեն հասնի պացիենտին, նա լինի բացարձակ անվտանգ։ Իհարկե կան հետպատվաստումային անբարեհաջող դեպքեր եւ դա նկարագրված է եւ մենք գիտենք, որ քանի տոկոս դեպքերում է դա պատահում, բայց շատ պոլոֆիտն է, հա, շատ լավ դրա մասին ասել, պոլոֆիտը հայտնի մանկաբույժ է, վարակաբան եւ ռոտավիրուսային պատվաստման ստեղծողներից մեկը։ Շատ լավ է ասել, որ պատվաստման այդ գործընթացում ամենավտանգավորը մինչև բուժ հիմնարկ հասնելն է, այսինքն սա նշանակում է, որ տնից դուրս գալը, մեքենա նստելը, վերելակով բարձրանալը ավելի մեծ վտանգներ է իր մեջ պարունակում, քան պատվաստում ստանալը, որովհետև սա շատ երկար process է այդ հետազոտությունները եւ բազմաթիվ փորձարկումներ են անցնում։ Երբ որ սա մեզ արդեն հասնում է, դա անվտանգ եւ արդյունավետ միջոցներ են, հա, պայքարելու հիվանդությունների դեմ եւ այսօր որ մենք մոռացել ենք շատ հիվանդություններ, դա ինչի շնորհքն է, դա բնականաբար մաքուր օդի, ջրի եւ ծննդի հասանելիության շնորհքը չէ, նաեւ դա պատվաստումները տարեկան 2-ից 3 միլիարդ կյանք են փրկում եւ կփրկեին եւս 1.5 միլիոն կյանք, եթե պատվաստվեին բոլորը եւ չլինեին հրաժարվողներ։ Ներողություն, դուք ասեցիք 3 միլիարդ, թե 3 միլիոն նկատի ունեք։ Միլիոն։ Հա, թե չէ արդեն։ Հա։ Տարեկան այդքան կյանք պատվաստումների շնորհիվ։ Տարբեր երկրներում տարբեր հիվանդությունների դեմ են պատվաստում։ Կա ինչ-որ կլասիֆիկացիա, որ, չգիտեմ, SSSS, համաշխարհային առողջապահական ասոցիացիան SS կամ կազմակերպություններով։ Այո, իհարկե, ԱՀԿ-ն առողջապահության համաշխարհային կազմակերպությունը բնականաբար ունի պարտադիր պատվաստումների ցանկալի, հա, խորհուրդ տրվող պատվաստումների ցանկ, որը խորհուրդ է տալիս կատարել այս կամ այն տարիքային խմբում, իսկ մնացածը նույնպես էլի խորհուրդ է տրվում, բայց ամեն երկիր, անգամ ասեմ ավելին, երկրի ներսում անգամ կան տենց երկրներ, տարբեր նահանգներ, ընտրում են տարբեր պատվաստումային քաղաքականություն։ Սա ինչի հետ է կապված։ Ինչի հետ է կապված։ Այո, տարբեր գործոնների, սկսած ֆինանսականից, վերջացրած թե դու աշխարհագրական ինչ դիրքում ես, այսինքն քո շուրջը ինչ պետություններ կա, այնտեղ ինչ հիվանդությունների ինչ տարածվածություն կա, քո երկրում ինչ տարածվածություն կա։ Այսօր Հայաստանը Փառք Աստծո անում է շատ պատվաստումներ շատ հիվանդությունների դեմ, որոնք որոշ երկրներ իրենց չեն կարող թույլ տալ։ Այսօր շատ հասանելի է ինֆորմացիան ամեն տեսակի եւ դա շատ լավ է, դա շատ դրական բան է, բայց մարդիկ չեն կարող տարանջատեն գրագետ ինֆորմացիան եւ դեզինֆորմացիան, չեն կարող օգտվել այդ ինֆորմացիայի աղբյուրներից, այսինքն եթե մի բան անգլերեն տպագրված է կամ ինչ որ հոդված է, դա չի նշանակում, որ դա ճիշտ է, մարդ պետք է գտնի աղբյուրը եւ օգտվի ճիշտ աղբյուրներից, կամ եթե ինքը չի կարողանում պետք է հարցնի մասնագետին, որովհետև դա գիտություն է։ Կա գիտություն, որը կատարում է հետազոտություններ իր բոլոր խիստ կանոններով եւ կա մնացած ամեն ինչը, առասպելները, ինչ որ մեկի շահերը, այստեղ տարբեր բաներ կան, հա, տարբեր գործոններ կան, ցավոք։ Շնորհակալություն։
Շնորհակալություն։ Եվ հետաքրքիր որքան պետք է լինի բնակչության տոկոս պատվաստված, որպեսզի անվտանգ լինեն բոլոր այն չպատվաստված մարդիկ եւ հիվանդությունների դեմ պայքարը հեշտ լինի։ Տոկոսային հարաբերությամբ որքան պետք է լինի։ Այսինքն դուք խոսում եք կոլեկտիվ իմունիտետի, այսպես կոչված կոլեկտիվ իմունիտետի մասին։ Ուրեմն այդ սա կախված է վարակից։ Ինչքան ավելի վարակիչ է հիվանդությունը, օրինակ կարմրուկը, հա, նա շատ վարակիչ վիրուս է, այնքան ավելի շատ տոկոս պետք է լինի պաշտպանված, կլինի դա բնական վարակից հետո պաշտպանություն, կլինի դա պատվաստումից հետո պաշտպանություն, որտեղ երկու դեպքում էլ հակամարմին է առաջանում օրգանիզմում, որը մեզ պաշտպանում է։ Իհարկե կարմրուկ տանելով դու շատ մեծ գին ես վճարում այդ հակամարմինների համար, այսինքն ռիսկ կա, որ դուք ունենաս շատ ծանր բարդություններ կամ երեխան կամ անգամ մահվան ելք կարող է լինի, իսկ պատվաստման դեպքում դա շատ ավելի անվտանգ եւ բացարձակ անվտանգ եւ արդյունավետ միջոց է։ Կարմրուկի դեպքում դա 92-ից 95% է օրինակ, հա, դիֆթերիայի դեպքում մոտավորապես 85% է, պոլիոմիելիտի դեպքում էլի 86-90% է։ Այսինքն հասարակության մեծ մասը պետք է պաշտպանված լինի։ Այսպես թե այնպես։ Այո, համարվում է, որ կորոնավիրուսի դեպքում մոտավորապես 60-ից 70% պետք է ունենան հակամարմիններ, որպեսզի այս պանդեմիան ինչ-որ չափով սկսի մարել։ Մեղմվել։ Անչափ շնորհակալ ենք ձեզ համար եւ շնորհակալություն մեր տաղավար on-line Եղեք առողջ, պատվաստվեք, պաշտպանեք ձեզ եւ ձեր հարազատներին։ Առողջություն։ Ինչ էլ ասենք, մարդկությունը հիմա հասել է այն փուլին, որ անգամ նրանք, ովքեր միշտ հանդես են եկել պատվաստումներին դեմ, գիտակցում են, որ միայն պատվաստանյութի հայտնաբերումը կարող է ինչ-որ կերպ հույս ներշնչել, որ մենք շատ շուտով կհաղթահարենք այս հիվանդությունը եւ կյանքը երկիր մոլորակի վրա նորից կվերադառնա իր սովորական հունին։ Ես լիահույս եմ, որ վերջին ամիսների կյանքը համոզվելու է նաեւ երթվյալ անտի-վաքս մամաներին վերանայել իրենց տեսակետը եւ իրենց երեխաների համար ապահովել առողջ եւ ապահով մանկություն եւ լիաթոք կյանք։ Քանի որ այս ինքնամեկուսացման օրերին տանը մնալու պայմաններում շատ ժամանակ են բոլորը անցկացնում համակարգչի առաջ, ես ուզում եմ ասել, որ մի վստահեք այն ամենին, ինչ լսում ու կարդում եք, ամեն ինչ ստուգեք, ամեն ինչին վերաբերվեք կասկածամտորեն, դժվարին ժամանակներում մարդիկ սովորաբար հակված են հավատալու հեքիաթներին, որոնք հորինում են ուրիշ մարդիկ ու սա այն ոլորտն է, որ այդ հորինվածքը ուղղակի կարող է, ինչպես ասում են, կյանքի գնով վճարել ու եթե ուզում եք ճշգրիտ տեղեկացված լինել, կարդացեք գիտական հոդվածներ ու մի լսեք բոլոր նրանց, ովքեր ձանձրույթից դարձել են վիրուսաբան ու բժիշկ ու հատկապես Facebook-ում, հա, կախված թեմայի ակտուալությունից բոլորը մասնագետ են։ Մի հետևեք այդ տեսակ մասնագետներին։ Իսկապես որ վիրուսը, որը տներում է փակել բոլորիս, միաժամանակ չուսումնասիրված է առայժմ։ Եվ դրա դեմ պատվաստանյութ ստեղծելու համար նախ պետք է հասկանալ դրա բնույթը եւ համոզվել, որ հիվանդանալու դեպքում մարդը ձեռք է բերելու կայուն իմունիտետ։ Բացի այդ հնարավոր է, որ այն շատ արագ մուտացվի եւ պատվաստանյութը, որը կստեղծվի այսօր, վաղը անզոր կլինի այդ հիվանդության նոր շտամի դեմ։ Ամեն դեպքում պատվաստանյութը մեծագույն նվաճում է, որը օգնել է շարունակել մարդկության գոյությունը եւ կանխարգելել է շատ ու շատ հիվանդություններ, այնպես որ մի արհամարեք իրական վտանգները, մնացեք տանը եւ եղեք առողջ։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր է աշխատանք, որ պետք է տանի առողջապահության նախարարությունը եւ ուրիշ ատյանները, որպեսզի բացատրեն ծնողներին, ինչ կարևոր է ընդհանրապես պատվաստությունը եւ այդ գաղափարը, որովհետեւ ծնողները բնականաբար ուզում են ամենալավը իրենց երեխաների համար։ Դա հասկանալ է, դա աքսիոմա է, բայց եթե իրենք չեն ուզում, որ երեխան օրինակ այս ինչ որ այս հիվանդության ակամիջոցը ստանա, բացատրեք, ինչ որ հաղորդումների միջոցով, տարբեր PR ակցիաների, տարբեր խելացի մարդկանց
ժպիտով օրինակ բացատրելով, որ սա կարևոր է, եթե այս բաները չընդունեք, ապագայում շատ հնարավոր է, որ համաճարակ լինի, կամ չգիտեմ ինչ լինի, մարդիկ գան այստեղ հիվանդանան, շատ վատ հիվանդություններ են, ահա որ դժնդա, եւ այդ ամենը, եթե կարողանան բացատրել, անհնարին է, որ ծնողները ասեն, դու չէ, ես ուզում եմ այս երեխաները դնան, չէ, բնականաբար ոչ, իրենք հաճույքով այս ամեն ինչ կանը, ասեն մի հատ եթե կարելի է մի հատ ես double ընդունեմ, դա։ Իմ կարծիքով դա շատ կարևոր։ Իսկ հիմա դիմեմ ծնողներին, սիրելի ծնողներ, դուք պետք է պաշտպանեք ձեր երեխաների օրգանիզմը, բայց մի մոռացեք խելքի եւ հոգու մասին։ Պատվաստությունը արվեստի միջոցով եւ կրթության։ Իմ կարծիքով շատ կարևոր է սկսել մանկությունից։ Եղեք առողջ, կապրեք, տեսնենք։